Խորհրդարանում վերջերը շարունակաբար աճող լարվածությունն ի վերջո պայթեց ու պատգամավորներն արդեն բռունցքների անցան, բայց նախ այն մասին, թե ինչից սկսվեց վերջին տարիների կտրվածքով աննախադեպ կրտուքը։ Վարչապետը երեկ ասաց, կոմունալ լուծաների մասով օգնություն ստացել են մարդիկ, որոնք բանկերում ունեն մի քանի միլիոն դրամի ավանդ։ Նայում եմ Facebook-ներում, սոցիալական ցանցերում մի բայնասուն է, որ ժողովուրդ, ձեր բանկային գաղտնիքները պաշտպանված չեն, ձեզ հետևում են։ Ուրեմն, ով այդպես է կարծում, ինքը կամ բութ է, կամ սրիկա է։ Ասեմ ինչի համար, որովհետև օրինակ այստեղ նստած պատգամավորներս ու նաև մի քանի 100 պետական պաշտոնյաներ լրացնում են հայտարարագիր, որտեղ վերևում է, թե նրանք ինչքան խնայողություններ ունեն։ Իսկ Հայաստանում կոմունալ վճարների գծով օգնություն վերջին մեկ ամսում ստացել է բաժանորդների 90-ից ավել տոկոսը։ Լուսավոր Հայաստանի ղեկավարին Թունյանի որակումները զայրացրել էին։ Մեզ զանգում են էս հարցերով, գալիս եք մեծախոս ձևի, ամբարտավանությամբ, ամբյոնից ասում եք, սուտ են խոսում, ոչ մեկին չեն զանգում, բան, էս է իմ համարն է ժողովուրդ, 090-ինչ, համար ամբյոնից ասում է, դրանից հետո 120 զանգեստանում, ասում ես Լուսավոր Հայաստան, նա համարս տվել։ Մեծ մարդ ես, որ ամբյոնից սրիկա, բան, ձևեր, բաներ է օգտագործում, սրիկա, իսկ ես չեմ ասում իմ վրա են վերցնում, ես այդ չեք լսում ինչ է վերցնում, ասում եմ այդ բաները, որ ասում եք, դա լարվածություն առաջացնում։ Բանը ասավ ծեցկրտուքին, երբ տեղից Մարուկյանի սկսեց Սասուն Միքայելյանն ընդհատել։ Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասեիր հոպար, ես ձեր համար հոպար չեմ։ Պարոն Մարուկյան, պարոն Միքայելյան, ի՞նչ է կծխել, ի՞նչ է կծխել, ի՞նչ։ Վրդոված պատգամավորների կոչեմ անում դահլիճից դուրս գալ և նորից հետո հանգստանալուց հետո վերադառնալ։ Պատգամավորներին հանգստանալ, սակայն չհաջողվեց, առջևում դեռ էլի ռաունդներ կային։ Ինձ ինչքան է խփեք, ես խոսալու եմ, մեկ եկավ, ենով եկավ թաքուն մեջքից խփեց, թաքուն մեջքից խփեց, այն վիզը կտրողը չի ծնվե, հերիք աստե շմայսություն անես է, հանգիս կես պայի բարշե, հանգիս կես պայի, հերիքը չի լնելու ես մշակույթը ստե, հեղափոխություն է եղեն այվ այդ մշակույթի համար, հերիք ու բոլ եղա, ձև չկա, գալիս մեջքից խպմեք արա, ինձ խպել են, նստեք, թողին ելույթ ունենամ ընկեր։ Միստ ընդհատվում է։ Վարչապետը տեղի ունեցածում մեղադրեց Մարուկյանին, նրա գործողությունները քստմնելի սադրանք որակեց ու հայտարարեց, որ իրենց ամեն կերպ փորձում են հանել հավասարակշռությունից։ Իշխանությունը ամեն օր դառնում է բռնության զոհ, ամեն օր դառնում է բռնության զոհ սերժական, քոչարանական, հանցավոր բանդայի և նրանց խորհրդանական սպասարկումների կողմից։ Երբ որ այդ գողացված միջոցները վերադարձնեն, բա որտեղից են իրենց թուլափայը ստանալու թուլափայ ստացողները, կամ մենք պետք է դառնանք պատյեզներում ծեծողներ, կամ մեր թիմակիցները պետք է վախենան պատյեզներ մտնելուց։ Այո, այդ պատյեզներում ձեզ ասվատներին կպարկացնենք։ Սա հայտարարություն է, սա իշխանության վերջի հայտարարության ելույթն է, որ իրանց վերջ է սկսվում։ Իրանց մարդիկ մտածում են, որ իրանց ամեն ինչ թույլատրել է, ամեն ինչ, նայեք իրանց խոսքերը։ Երբ որ ասում են խոսքի ազատությունը մենք չենք սահմանափակել, ինչի մասին է դա, նրա մասին է, որ ձեզ լավություն են անում, մենք կարանք սահմանափակել, չենք սահմանափակել։ Իրանք ասում են հանցագործներ են նախկինները, ու ասում են մեր այլ ընտրանքը հանցագործներն են, չեն ասում մեր այլ ընտրանքը կարող է լինի Լուսավոր Հայաստանը, չի դա։ Եվ ես իր աչքերի մեջ նայում, ասում եմ, մենք ենք, մենք գալիս ենք։ Հիմա կարողա դա են ծանր տալ։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։